Когда воры кричат «держи вора», когда для правды вырыта могила, а для тебя вонючая дыра на дне цивилизованного мира. И я тебе остановись, ору, хотя бы 5 минут меня послушай. Тебе же по заданию ЦРУ лжецы кастрировали душу. Пойми, тот рай совсем не для тебя, он для акул, а ты всего головлик. В один момент они сожрут тебя, и косточек на память не оставят. Но ты, наевшись досыта газет и разум отравив их желтым бредом, спешишь в демократический клозет за долгожданным западным обедом. Когда я так хочу тебя спасти, но не могу и падаю в бессилье, тогда в последний раз шепчу прости, прости, что я такой плохой мессия. Прости меня, что в этот страшный миг до сердца твоего не достучался. Тогда в последний раз шепчу прости, прости, что я такой плохой мессия. Прости меня, что в этот страшный миг до сердца твоего не достучался, твой прокаженный разум не проник, и для души не отыскал лекарства. Ты так спешил скорей попасть под нож, ты так надменно отвергал спасение, так правду гнал и так лелеял ложь, так занят был безумным разрушением, что я устал просить и убеждать, устал перед тобою унижаться. Ты победил, вкуси же благодать голодных африканских резерваций. Веди детей и внуков на убой, круши страну без страха и сомнения, к судьбе народа повернись спиной, но в час расплаты не проси прощения. Веди детей и внуков на убой, круши страну без страха и сомнения, к судьбе народа повернись спиной, но в час расплаты не проси прощения. Այս է շատ լավ երգը, որի բանաստեղծությունը գրվել է 93 թվականին, երբ որ այս նույն ջանք ու եռանդով, այս նույն ժողովուրդները ամեն ինչքան դու քարափ էին անում ու իրար միս էին ուտում, այս երգը ես լսում էի 2011 թվականին Բեյրութում, Սիրիայում սկսված այդ հիմար իրավիճակին ընթരാճ, այսպես ասած, ճակերտավոր ընթരാճ, որովհետև ես սենց տապակվում էին ցավով, թե ինչ է լինելու սիրիահայերի հետ, որովհետև թուրքը հարձակվում է, հետո նույն ձևով ինձ ավելի շատ լսում խորհրդիներից հետևում էին արաբներ, քան հայերը, որոնք նույնիսկ ես screenshot եմ պահել մեկի, որ ասում էր ես զանգեցի ծնողներիս Հալեբ եւ իրեն գսին ամեն բան լավ է եւ մտահոգվելու խնդիր չի գա եւ չի գա պատերազմ։ Ես իրենց ասում եի, որ ոչ թե հիմա է պատերազմը, այլ ես իրենց տալիս եմ զորքային եւ այլ կուտակումների կոորդինատներ, ես տալիս եմ կոնկրետ հղումներ իսրայելյան ռազմափորձագիտական հրապարակումներից, որոնք ասում են, որ ահա, այսպիսի աճ եւ հետո կա պարզ այսպես զորամասերի տեղափոխում, փոխադրում
Եվ կա կուտակում, դրանք տարբեր երևույթներ են։ Հետո կա կուտակումներ որոշակի կետերում, որոշակի սահմանագծերի մոտ եւ այլն եւ այլն, եւ կա այդպիսի կուտակումների այնպիսի որակ, որը կատարվում է պարզապես ուժ ցույց տալու համար, եւ կա որակ, որ այդ ուժը պետք է օգտագործվի եւ դա միայն ժամանակի խնդիր է։ Եվ մարդիկ իրար միս ուտելով են զբաղված Սիրիայում, իրանք սև սպիտակի են բաժանված, իրանք ինչ-որ դեմոկրատիա, բաների հետևից էին ընկած, էշ, որը ես տենց գիտեմ, էտրոյական ձիու վրա, նույն բրենդն է, նույն գույներն է, նույն ամեն ինչն է։ Ու ես այն ժամանակ դեռ մտածում եմ, ասում եմ Փառք Աստծո, սա Հայաստանի հետ դեռ չի կատարվում։ Հետո Ուկրաինայի դեպքերը եղան, ասացի Փառք Աստծո, սա դեռ Հայաստանի հետ չի կատարվում։ Եվ հիմա ոչ միայն դա կատարվում է Հայաստանի հետ, այլ ինքը իր սիրիական սցենարով, ինքը դեռ նոր է սկսել ծավալվել։ Ու ես մի տեսակ հասկացա, նույնիսկ իմ լսարանը, որտեղ շատ մարդիկ կիսում են իմ կարծիքը, սպասումներ, տագնապներ եւ այլն, երևի չէ։ Մենք տարբերություն ունենք նրանում, որ ձեր կարծիքով իմ տագնապի ընկալումը ինքը շատ չափազանցված է։ Ձեր կարծիքով մեր ընկալումների տարբերությունը հենց դրանում է կայանում։ Ես գտնում եմ, որ մենք փորձանքից ոչ թե 5 պակաս ենք, մենք փորձանքից կես վիճակում ենք։ Ու ես երբ որ նայում եմ այսօր շքերթ է տեղի ունենում Ադրբեջանը եւ Թուրքիան շատ սերտ համագործակցությամբ, որը իրենք հայտարարեցին, որ ավելի են սերտաճեցնում, իրենք ընդ որում 3 սերտաճեցրել են իրենց երկու պետությունների միջև պետական լրատվականների գործող մեդիա հարթակը, ըստ որի պաշտոնական տեղեկատվություն երկու երկրներից էլ հայտարարվելուց առաջ պետք է համակարգվի, ներդաշնակեցվի մյուս երկրի ղեկավարության պաշտոնական հայտարարությունների բովանդակության եւ ձևաչափերի հետ։ Եվ գլխավոր դերում այդ գործունեությունը իրականացնող Ադրբեջանի կողմից Հիկմեթ Հաջիևն է, որը ուղղահայաց կերպով պատասխան է տալիս Ալիևին եւ նախագահական օֆիսին առընթեր միջազգային հարաբերությունների պատասխանատու է։ Միևնույն ժամանակ, երբ որ Բայրամովն զրույցի էր բռնված Լավրովի հետ եւ այլն, ես այն ժամանակ էլ սեպտեմբերի իրադարձություններից առաջ էլ Տավուշյան դեպքերից առաջ, ընդամենը մի քանի օր առաջ, ես տեսել էի, որ նրա կրկին երկու երկրների հաղորդակցության կապի նախարարությունները պաշտոնական հայտարարություն էին տարածել, որ երկու երկրները ստեղծում են փորձարարական մեդիա հարթակ, որտեղ պետք է իրենք օգտագործեն այդ հարթակը օպերատիվ ձևով իրար հետ ինֆորմացիա փոխանակելու համար։ Այնտեղ խոսք չէր գնում ամբողջական հարմոնիզացման մասին, կամ որ պաշտոնական հայտարարությունները համաձայնեցվեն կողմերի միջև։ Եվ սա հաջորդել էր արտգործ նախարարության համակարգի Ադրբեջանի փոփոխությանը, այնպիսի փոփոխություն արմատական, որը կոչվել էր հեղափոխություն, դա կատարվել էր Մամեդյարովի պաշտոնանկությունից հետո, որովհետև Մամեդյարովը, ես այն ժամանակ վերլուծականը ներկայացրեցի, հեռացվել էր, որովհետև նա այնպիսի գործիչ էր, որը Մոսկվայի եւ Անկարայի միջև պահելով որոշակի հավասարակշռություն, գործելավոճի, խոսելակերպի եւ այլն, առաջ էր տանում այսպես կոչված ադրբեջանական սուվերեն պետության թեզը։ Եվ երբ որ նա հեռացավ, ամբողջովին վերակազմավորվեց արտգործ նախարարության աշխատանքի բնույթը, այն դարձավ թուրքական արտգործ նախարարության սուբորդինատ ենթակառուցվածքային զեկուցող օղակ եւ այդ գործունեությունը իրականացրեց Մամեդյարովի գնալուց հետո Ալիևի գրասենյակում նշանակված այդ Հիկմեթ Հաջիևը եւ ես գտնում եմ, որ Անկարան մի տեսակ Ալիևի տակ այսպես որոշակի ականի պես է օգտագործելու Հաջիևին, ես տեսել եմ նման բան նաեւ Լիբիայում իրենց հարաբերություններում, տեսել եմ, երբ որ ԻԳԻԼ-ի տարբեր ահաբեկչական խմբավորումների ղեկավարների փորձում համակարգել Թալիաթեի ուզում ասել Էրդողանը, տարբերություն չկա,
ինքը իրենց հակակշռում է այ ամեն մեկի տակը նման Հաջիևա նման բոմբ դնելով որովհետև Հաջիևի ռասկրուտկան թուրքական պրեսայում հուլիսից մինչև հիմա ուղղակի բացառիկ տոկոսայնություն ունի, ինքն է տալիս կարևորագույն հարցազրույցներ ունենում են YouTube-ով, եթե ստուգեք ամենակիչը 250,000 այսպես դիտողներ եւ այլն, եւ նա կառավարում է այս ամբողջ ինֆո ուրեմն նայեզդը։ Եվ դա բնականաբար դառնալու է այսպես կոչված մի մոդել, որը Թուրքիան փորձելու է հրապուրիչ դարձնել Ղազախստանի պես երկրի համար, Թուրքմենստանի պես երկրի համար, Ղրղզստանի պես երկրի համար եւ դեռևս ամբողջապես չհամոզվող Ուզբեկստանի պես երկրի համար։ Եվ իրենք փորձելու են այս ձևով ներկայացնել, թե ինչպես կարելի է Ռուսաստանի քթի տակ իրականացնել իրենց բոլոր ծրագրերը եւ Ռուսաստանը դեռևս դա թույլ է տալիս։ Հիմա Երբ որ երեք նաև սերտաճվեց պաշտոնական արդեն լրահոսային մեխանիզմը երկու երկրների միջև շքերթին ընթառաջ, երբ որ շքերթում ցուցադրվում է այդ ամենը, հայտարարություն են կատարում երկու երկրների ղեկավարները եւ մեկը տալիս է կոորդինատներ իրենց հաջորդող գործողությունների, սա շատ նման է Սիրիայում թուրքական գործելավոճի ահաբեկչական խմբավորումների հետ աշխատելիս կամ սիրիական այսպես կոչված դեմոկրատ ընդդիմության հետ աշխատելիս, որոնք ամբողջովին թրքահպատակ են եւ նրանց նպատակն է Ասադի հեռացումը եւ այլն, որին հաջորդում է արդեն իրենց համակողմանի մոտեցումը այդ տարածաշրջանում, այդ իրենց գրաված տարածքներում ռազմական, քաղաքական, տնտեսական բոլոր առումներով, այնտեղ թուրքական լիրանն է սկսելու գերիշխել, ինձ թվում է այտենց կամած այդ լիրայի գնացքը մոտենում է նաև Ադրբեջանին, Ադրբեջանը դեռևս այդքան էլ չի ընդվզում այդ ամենին, եւ իրենք հայտարարություն են անում, այսինքն կոորդինատա տալիս հաջորդ կայարանը որն է լինելու, այսինքն Իդլիբից հետո Աֆրին, չէ, բոլորին թվում էր, բոլոր նրանց հատուկ Հայաստանի ժողովրդի համար եմ ասում, ովքեր ու ժողովուրդ եւ ազգ իմ մոտ տարանշվող հատկություններ են, սահմանումներ են, ժողովուրդը պետք է ձգտի ազգ դառնա, երբ որ ինքը ազգայինի որակավորումներից ինքն իրեն զրկում է, ասում է, որ շատ ծանր է այս բեռը, հայտնի գրականագետի խոսքերով ով նարեկացուն ծրագրից հանում էր ու ասեց իրա թորնիկը 8 տարեկան է, ասում է ես մեղավոր եմ, որ հայ գրականությունը այսքան հին է եւ ես ստիպված այսքան շատ անգիր պետք է անեմ, ու Տյոտյան այդ տարիքում որոշեց նարեկացու վրա խաչ քաշել ու ինքը դրանով հպարտանում էր, ինքը դառնում է ժողովուրդ, ինքը դադարում է ազգ լինել, ինքը դառնում է ժողովուրդ, ու ժողովուրդը տուպոյ զանգված է, ու այսօր մի հատ տիկին իմ մոտ այսպես նեղացել էր, որ ես ասում եմ տուպոյ, հա, եթե դու տեսնում ես, որ քեզնից խլում են ամեն ինչ, ու դու օքեյ ես, ու դու գնում ես նոր տարվա գնումներ անելու, ու դու օքեյ ես, որ կապիտուլյանտ անասունը նստած է իշխանության, դու տուպոյ ես, ու դու տեսնում ես, որ կապիտուլյանտ անասունը նստած իշխանության աշխատացնում է իր կնգան ու ֆեյքերին, որպեսի նայեզդի ենթարկի երկու կաթողիկոսներին հայ առաքելական եկեղեցուն, դու տուպոյ ես, դու պետք է աճես, դու պետք է ընդունես, որ դու պետք է կրես ազգայինի խաչը, իսկ դու դա չես իրականացնում, ինձ կարող եք ասել, եթե ինչ-որ էցպես ընդմիջումներ է գնում, մի տեսակ տարօրինակ բաներ է, գլիչեր է իրականացնում Facebook-ը, հեսա մի վարկյան, ես մի հատ ստուգեմ, որտև ես ձեր գրածները չեմ տեսնում եւ այլն, ես իմ լայվը չեմ տեսնում, ես ինչ հետաքրքիր է, մի վարկյան, Այսօր ամբողջ օրը իմ Messenger-ն էլ glitch ունեցել եւ այլն, այնպես որ եթե կարելի է տեղեկացրեք մյուսներին, որ այսպես live ենք անում այստեղ։ Okay։ Հա, այսօր Facebook-ը շատ խառն է, որովհետև ես տեսնում եմ, փորձում են անջատել, ինչ որ մարդկանց ուզում են անջատել live-ից կամ բան։ Հա, ու այս մեթոդներով էլ է փաստորեն ինքը առաջնորդվում։ Ես տուպո եմ անվանում ցանկացած մեկին, օրինակ Սիրիայի հյուսիս արևելքը, երբ որ ամբողջովին տրամադրվեց թուրքերին,
Սիրիայի հյուսիս-արևմուտքի քրդերը վստահ էին, որ թուրքը բավարարվել է հյուսիս-արևելքով ու ինքը չի գալու իր հետևից։ Ու որ Ռուսաստանը իրանց կպաշտպանի, ու որ Ասադը իրանց կպաշտպանի, ու որ չգիտեմ Ամերիկան իրանց էս կանի, ու որ Ֆրանսիան իրանց այն կանի։ Դա տուպիզմ է, որտեվ հետո եկան արդեն հյուսիս-արևմուտքի հետևից։ Այս եթե հյուսիս-արևելյան հատվածը գտնվում էր այսենց Եփրատ գետի արևելյան ափում, իրաց թվաց, թե թուրքը դրանից հետո արևմտյան ափ գնալու կարիք չի ունենա։ Դուք որտեղից եք դա մտածել, դուք դրեք այն քարտեզը, որը Էրդողանը պատկերացնում է մինչև 2023 թվականը, բերի դարձնի դե ֆակտո իրողություն, որի շուրջ ինքը նոր կգնա բանակցությունների Լոզանի համաձայնագիրը վերանայելու համար, ու ինչ որ մտնում է այդ քարտեզի մեջ, ինքը այդ քարտեզն է, ինքը գծում է։ Ինքը չի նայում, դու նոր տարվա առևտուր ես ուզում անես, դու ընդդիմադիր ես ինչ գործիչին չես սիրում, կամ դու ընդդիմադիր գործիչ ես ուժ ես, այն մյուս ընդդիմադիր ուժին չես հավանում, այն մեկը ռուսին չի սիրում, այն մեկը ամերիկացուն չի սիրում, չի նայելու, թուրքը գալիս է, ես դες ուրիշ ոնց բացատրեմ։ Ու տուպիզմը, որ երբ որ թուրքը գալիս է, ու երբ որ կանգնում է Ալիևը այսօրվա օրով ու ասում է, որ Սյունիքը, Սևանը, Երևանը իրենց հին պատմական հողերն են, հետո, այսինքն տալիս է աշխարհագրական ուղղությունը, հաջորդիվ ելույթ է ունենում Էրդողանը ու ասում է, որ Էնվեր Փաշայի սիրտը կփառավորվեր այս ամենը տեսնելով, այդ շատ լավ է, որ դուք Մելկումովի նկարն եք դնում, ասում եք ինքը Էնվերին ոչնչացրել է, բայց ինքը Էնվերին ոչնչացրել է այն բանից հետո, երբ որ Էնվերը հայեր էր ոչնչացրել, եւ մենք անդառնալի կորուստներ ենք կրել։ Այսինքն իրանք ներկայացնում են իրենց հաջորդ քայլերը։ Ու ես հիմա էլի խնդիր ունեմ, ինչպես որ 2 տարի է ասում եմ, Արցախը վերցնելու է, որպեսզի Արցախի հարավային շրջանները, որոնք սահման ունեն Իրանի հետ, դառնան ադրբեջանա-իսրայելա-թուրքական վերահսկողության տակ գտնվող գոտի, որը պետք է օգտագործվի որպես ռազմահետախուզական եւ ռազմական օպերատիվ գործողությունների պլացդարմ ընդդեմ Իրանի շատ ստրատեգիական հյուսիս-արևմուտքին եւ նա հետամուտ է լինելու Հայաստան-Արցախի միջև կապը կտրելու եւ նա հետամուտ է լինելու ամբողջ տարածքները գրավելու եւ այնտեղ հայությանը ամբողջապես բնաջնջելու, մարդիկ էլի բամբի հայացքով, աչքերները թարթելով, լինի իշխանություն թե ընդդիմություն, իրաց թվում էր, ես պրոստը գեոպոլիտիկայից խոսում եմ, որտեվ այս ինչ բանի կողմն եմ, կամ այս ինչ մարդու կողմն եմ։ Ես Հայաստանի կողմն եմ, ես ուզում եմ Հայաստանը քարտեզից չջնջվի, ու իմ համար տուպոյ է այն մարդը, որը սա չի հասկանում, որը չի հասկանում, որ ինքը այնքան չկա, որ նստի ասի, դե ժամանակ նախկինը, հետո եկավ էս ինչը, հետո իմ հորողբոր տղու ծորը, երբ որ ծառայում էր ապրիլյանում, չգիտեմ որ խրամատում, հետո էս մեկը երբ որ գնաց Արցախ մտավ մի հատ բուդկա պապիրոս առնելու, ինչ որ միկին իրան սենց ասեց, «Никому это не интересно, потому что вы тупые, արա, որտև ձեր մոտ չկա գոյաբանական որևէ ազդակ, դուք Դարվինի նկարագրած են տեսակն եք դառնում, որը չի ուզում ապրի, դուք այսօր հրապարակում չեք, մեր բազմամիլիոնանոց, բազմամիլիարդանոց ռազմական տեխնիկան թշնամին անվնաց վերցրել է, որտեղ ձեր խուճը ճանասունը դա հանձնել է իրան, ձեզ Դավաճանաց Դավիթ Օնոյանը հանձնել է իրան, ձեր աննասուն կոկոլը հանձնել է դա իրան, Արմեն Սարգսյան դու հանձնել ես դա իրան, Արայիկ Հարությունյան դու հանձնել ես դա իրան, Սյամոյիշո դու հանձնել ես դա իրան, Սաղդ հանձնել եք դա իրան, դուք չեք պայթացրել դագդիկական նահանջից առաջ, այն միլիարդանոց, որը ձեր անասուն այդ քպն այդ, որ դուք 2 տարի առաջ գոռում ժպտալով բերում եք այդ անասունային իշխանության, ասել եմ, որ բանակում զենք չկա, հեն Ալիևը ցույց տվեց, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ինչքան զենք են բերել երկիր, դուք պետք է ամոթից գետինը մտնեք, որ մենք դեռ ունենք տղաների մարմիններ, դեռևս սեպտեմբերի 27-ից առաջ հայկական հողերում, որ հիմա թուրքական են, որ մենք դեռ ունենք գերիներ, ու այդ անասունները ասում են ձեր տղաներին կտանք, եւ որ դուք հողերը մեզ տաք։
Եվ որ ձեր վրա ղժում են, եւ որ ձեր երկրի ղեկավարի փոխարեն այդ անասունին պատասխանում է Զախարովան։ Ու դուք սաղդ ասում եք վաու, հատկապես եթե Ռուսաստանի բնակիչ եք, վաու, այս ինչ լավ ասեց։ Դուք բացեք հայտարարություններ, որ Զախարովան կամ Լավրովը իրականացրել են կամ թեկուզ Շոյգուն Թուրքիայի դեմ քրդերի բնաջնջման ժամանակ կամ Սիրիայի Աստանայի Սոչի համաձայնագրերից հետո, երբ որ Թուրքիան խախտել է, ամեն պայմանագիր որ կնքել է, Թուրքը խախտել է, Թուրքին թուղթը չի հետաքրքրում, քո հողն է հետաքրքիր առանց քեզ, առանց քո նոր տարի նշել ցանկացող հետույքի արա։ Բա դու պոյես, բա ինչ ես, բա դու ազգես արա։ Մի հատ աշխարհի կաննասուն արտգործ նախարար ունես ոչինի պես ծխկված պատին, մի հատ պատասխան չկա։ Քո երկրում ազգային ժողով է մտնում առանց արգելափակման մի հատ անդոն անասուն, որը ասում է, հələ մեր գերիները չեկած, հələ մեր տղաներին չթաղած, հələ 40 չարած։ Ինքը ասում է, Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերություն սկսենք, բա դու պոյես, ինչ է նշանակում դիվանագիտական հարաբերություն, տարածքային որևէ խնդիր չկա, հա, այդ սահմանները պետք է փակեն պրծնեն Լոզանի համաձայնագրով, հետո էլի գալու է մեկա թուրքը։ Այսօր իրա ճառում Ալիևը Անդոնի համար շատ վատ լուր ուներ, ասեց ես ոչ մի հարաբերություն, ոչ մի մակարդակով չեմ ուզում Հայաստանի հետ, որովհետև այդ սաղ իմ հողն է, իմ իսկոնն է, իստարիչիսկի հողն է, ու դու ուրախանում ես, որ Զախարովան Յանը պատասխանեց, այդ Զախարովայի պատասխանել Ալիևը հեսա վերցնելու, ասի oh my god, ես ինչ ասեց այս աղջիկը, Չավուշօղլուի ուշքը գնալու է, Էրդողանը ասելու է վայ վсё, Զախարովան ասել է չեն գնում, էլ չեն գրավել, ու դուք աննասուտ չեք արա, բայց դեռ մասին ինչով խոսամ, ինչ ասեմ ես ձեզ։ Եկել է ինչ-որ մեկը, չէ, ես շատ եմ հարգում, եկել ես իմ մեջ ասում ես, գիտես, որ Հունաստանի վրա հարձակվելու են, ես ոչ միայն գիտեմ, ես պատմել եմ ոնց են հարձակվելու, Հունաստանի վրա էլ քո վրա էլ, գիտես որ նա տարբերությունը, որ հույնը չի թողել, հույնին քո վրա հարձակվելուց 6 ամիս առաջ պետք է հարձակվեն, սաղ զորքը ցամաքով, ծովով, օդով, մոտով, հանես լցես ջուրը, հոտը ցամաքը, հիմա էլ հյուսիսային կողմից եկեպատ է կառուցում, սահմանի վրա պատ, փշալարով։ Ու չթողեց, որ պատերազմը մտնի ստեղ։ Էտա կողմ է տարբի, չէ գալիս պատում պատերազմը գալի Հունաստան։ Կամ ստարեց բանին ինչ է, չեմ կարում անունը հիշեմ։ Պայիսյոսի խոսքերի մասին որ խոսում եք, դուք ուր եք, ալանում եք նայեք, ես ինչի մասին եմ խոսում, գալի ասում եք, վայ գիտես պատերազմը գալու։ Հա, մեր ժողովրդինը մի ասա տուպոյ տիպը, որովհետև դե ինչ անենք, իրանց համար բարդ է գեոպոլիտիկան, բարդ չի, արա ծամով դնում բերաններդ, ոչ թե բարդ չի, այլ նի պակարմանու դյադ, նի պակարմանու ջոգում ես, իրան թվում է ինքը թուրք է տարևտուրը անելու լոքշի մեջ ապրի, ես իրը չուզողն եմ։ Բայտի տուպոյա, վայ մի անգամից գնա Ստամբուլ ապրի, արայան ասուխ ես Հայաստանի հողերը կտրում դնում թուրքի տակ։ Ոտե բալարում է, հետքան հավես չուրի էլի գնա Ստամբուլ, հետույքի վրա վերընկած իրա վարդուշի կողքը, մի անգամից Թուրքիա դառնալու հավես ունի, հլը մի հատ է ֆռում ունը թե գալի Արցախցու վրա, հլը սրանց նայի, կարող է իրանք ռուսական պասպորտ ստանան, հլը սրանց նայի, կարող անդե ռուսական պասպորտ գա, Արցախցին ուզում է հայ մնա։ Դու թուրքի տակ ես տանում երկիր, դու նստել ես տունը, ու այդ այլանդակ աննասունը, այսօր նստած է կառավարականում, դու չես գնում, իրան չես սխկում, իրան չես սատկացնում, դու նստում ես տունը, ձիվանի վրից, ու դու նեղանում ես, որ կես տուպոյ են ասում, տուպոյ ես, բայ չես արա, կամ դե հիմա դե թող Սյունիքն է տա, Սյունիքը չի պրծնելու, հետո Սևանը լիչն է, են մի ապնել հետո Երևանն է, հետո է Գյումրին է, պրոստը Գյումրին, ու այն մնացած մի երկու մեղրի բանեսյան է, ինքն ու թուրքը իրար հետ կիսված են, բայց կեզ ասում են դու ռուսին ատի, ու մեկ էլ ինպես մարդիկ թող չխոսան, դեմոսը թող չխոսա, օխլոսը հավես չունի, օխլոսը ուզում է նոր տարի նշի։ Ու տուպոյ բարը ինքը հլը թեթև է, ոտև են ինչ որ իրակատնացնում է հայ ազգը, դա կոչվում է ինքնասպանություն։ Դու ունենաս բոլոր տվյալները, դու տիրապետես բոլոր տվյալներին ինչ է քո հետ պատրաստվում, ու դու չունենաս adekvat ռեակցիա։ Քեզ դանակով քերթում են, բացում են, ինչ է ուզում են, երակդ պատռում են, սիրտդ պատռում են, թոքդ մեջից հանում են, դու մի հատ ցավ աղ չես քաշում։
Եվ որ թոքդ պատրում են աղջես կաշում, ասում են հələ մի հատ երիկամն է հանի, տնակ սրանք ձեն կհանեն, երիկամը հանում են ձեն չես հանում, ասում հələ մի հատ լյարդն է կաշի։ Ու դու ձեն չես հանում, ու դու ֆրում ես ինձ ինչ-որ պրետենզիա ես ներկայացնում, ես քեզ ուրիշ բան ասեմ Հունաստանից։ Եվ որ թուրքը սկսեց ուրիշ ձևով խոսալ, եւ որ սկսեց սպառնալիքներով խոսալ, ստեղ Ձախակողմյան Նիկոլից ավելի կտծրած պոպուլիստ աննասուն իշխանություններ, որ սա հարստությունները, կղզիների, օդանավակայաններով ամեն ինչով տարավ փռեց Մերկել աննասունի ոտի տակ խալի։ Ու սա հունական ճգնաժամից լցրեց գերմանական բանկերի ջեբերը։ Որտեւ ժողովուրդը ուզում էր վրեժ լուծել նախկիններից, այդ նույն աննասուն հեքիաթներ։ Նույն աննասուն հեքիաթը, որտեղ սոցիալիստ դեմոկրատների դաշտում կար մի հատ ձյաձ պաշտպանության նախարար, որը եվրոպական բանակ էր ստեղծելու ու իրան Բերլուսկոնիի ու Դանիել Ստրոսկանի հետ միասին երեք կարկառուն գործիչներ, ամերիկան կոնկրետ դրեց, փչացրեց, ոչնչացրեց, բանտարկեց, չգիտեմ ինչ արեց, որտեղ ինքը անկախ սուվերեն Եվրոպա չի ուզում։ Այդ մի կուսակցությանը այտենց ոչնչացրին։ Այս մեկը հանրապետականները սուս գնաց լուր ասաց ախպեր ուզում եք, եկեք իշխեք ցույց տվեք որն է ճիշտ ձևը։ Ու չկարացան։ Բայց նույնիսկ այդ պոպուլիստ հայվանները, երբ որ այս ամեն ինչը եղավ, ու ասեմ թե իրանք ձեզի շատ ավելի վատ վիճակում էին ապրում, շատ ավելի վատ վիճակ, որ Սերժը բռնապ է այդ բան, խաբար չեք դուք։ Ինչ կարա Եվրոպան անի, եթե գեոքաղաքականորեն իր շահից բխում են, որ մեկի մեջ կկոդրի։ Խոսքի կպտի Կիպրոս, կասի բանկում ունեցած փողերի ուղիղ 30%-ը իմն է, ու դու բան չես կարա անես։ Թաղեմ ես ձեր դեմոկրատիայի ընկալումը, որ вообще գեոպոլիտիկայից չգիտեք, ու այսքան է բացատրում եմ։ Ու լավ եմ անում բացատրում եմ, որտեւ իմ սերունդները հետո պետք է տենան, որ իրաց տատը էշ չի եղել, արա։ Այդ որ մի թուրքը պետք է հելնի զենքով ինձ ասի, ես քեզ տեղահանում եմ ակետից բկետ, ես քեզ չեմ ոչնչացնելու, ես պուպուշ եմ, ես հավատամ, արա։ Ռուսին է անուն կպցնեմ, տո լավ է։ Դաժե այս պոպուլիստ հայվանները, երբ որ տեսան թուրքի տոնը փոխվել է, երբ որ տեսան եկավ մի լոդկա փախստական, մի լոդկա միատել ու մեջից փախստական դուրս չի գալի, մեջից պոտենցիալ իգիլական է դուրս գալի, պահանջները ներկայացնում իս տուն տուրիստ փող տուգին ձեզ տուրեն տուր հույները տներից զրկվում են, փողերից զրկվում են այս կոմեկում, նրանք եկել են Մերկել ասում ախպերականով իրաց տեր կանգնի։ Ինքն է գալիս ջոգում ով որ բժիշկ կա ուսուցիչ է բան դրանց առնտանում է քրիստոնյաներին, թողում են ռադիկալներին Հունաստանի վրա, որ կոդրի լրիվ։ Ու ասում է տար, Թուրքիայի հետ սահմանամերձ կղզիներում որտեղ մարդ չի ապրում, տար իրանց ընդե ապրացրու։ Իրանց ընդեղ հյուրանոցներ կա, որ այդքան քիչ մարդ է գալի տարվա ընթացքում։ Ամեն մեկի օրական ծախսի համար 18-ից 25 եվրո կտա, տար թոնդե ապրեն։ Ու ինձ ասում է դու աննասուն չես, սարեմ, սահմանամերձում տանեմ իգիլական ապրասն է։ Ու երբ որ Ձախակողմյանը, քանի որ Ձախակողմյան հայացքներ ունի, խոսքի Լարայի պես, Արսինե Խանջյանի պես, Արտուր Իսպիրյանի պես կտծրած են, չէ՞ դրանք։ Սաղ LGBT պատիլն են, ընտանիք չեն ուզում, տուն չեն ուզում, սահման չեն ուզում, սաղ աշխարհը թողգա թափվի մտ իրանց երկիր բոլոր փուփուշ արաբ իմիգրանտները, չինացի, պակիստանցի իմիգրանտները, զարեհի սրտի անասունությունները, ինքը գոնե այնքան է իր ինքնությունից, ուրեմն տեղյակ, որ ինքը ասում է, ես չեմ կարա Ձախակողմյան հայացքների տերկուսակցություն լինելով թողնեմ ինչ-որ սենց բարձի թողի ես վիճակը ու փոխեմ իմ համոզմունքը, ես պետքա տեղ հատկացնեմ, ավելի կենտրոնամետ քաղաքականություն ունեցող, մի քիչ էլ տենց աչոտ, որը կարա դուզ գալ թուրքին ասի հələ մի րոպե սուր ես գալ, հələ մի հատ պայ այդ նավակ այդ լոդկեն քաշի ստուց բան, հələ մի հատ այդ գետը մի անց, ես իմ սահմանն է բան էսյան էյան։ Ինքը արտահերտ ընտրություն սահմանեց պարլամենտում ընենց, որ այդ հանրապետականը հաղթի։ Ու սա Հունաստանը, դաժե իրանց որ կֆրտում են 4 չգիտեմ քանի տարի առաջ, գիտեմ որ սրանք նախ թուրքի մաման այն բանից անող են։ Գնացի քվեարկեցին բերին պարլամենտ դրին ու դրեցին քաղաքական գործիչ իրանց մեջից վարչապետ, որը երրորդ սերունդ կոնսերվատորների ընտանիքը։ Միցոտակիսը երրորդ սերունդ է, իրա պապա, իրա մեծ քուրը, իրանց հերը, ինքը Վեշնի հանրապետական, ու իրանք իրար միշտ չեն ուտում, որտև այդ նորմալ է, որ դու ունենաս լիբերալ, սոցիալիստական, պահպանողական, քրիստոնյա դեմոկրատ ուղղություններ, ու ոչ թե դուք պետք է որոշեք արա, որ այսօր դու պետք է գաս, այլ իրադարձությունները նայում ես, այսօր ինչ ռեակցիա է պահանջում, քո թշնամին, քո գործընկերը, դրա համեմատ կուսակցություն պետք է գա իշխի, սաղ ընկել են մեյդան, սաղ ուզում են իրան կլնեն, հիմա պետք է պահպանողական ազգային մենտալիտետով, սաղի պորտը դնող մարդ լինի,
Նորը նստում է Ալիևի կողքին, ի տանում է տակը, պամպերսի հոտը բռնում է մինչև Երուսաղեմ, ատենց մարդ է պետք։ Իշքան ձվից նոր դուս եկած բան կային, որ վարչապետանց կեսեն բան, իրանք սաղ ատենց մարդ իրեն զամաշկիկի խաղերի մեջ են։ Էտը տուպիզմ, տավարիշի, տուպիզմ, հասկանում եք։ Էդ չի կարելի ասել ազգ, էդի ժողովուրդը չի, էդ իրա ջեբի հետևից գնացող մի հատ հայվանություն է։ Ընդ չես կարա ազգ կառուցես, ազգը պետություն է կառուցում, ժողովուրդը պետականաքանդություն է անում, պրոստը ժողովուրդը ասած, ժողովուրդը չի, որ ժողովուրդը, Դեմոսը Թեոխլոսը, Հունաստանում դեմոկրատիան երբ որ ստեղծված էր, ամեն ազատ քաղաքացին, որը ուներ դեմոկրատիայից օգտվելու բոլոր իրավասությունները, ազատ ձայն տալու իրավունք ուներ, այսինչ գործիչին ընտրելու, ինքը պետքա պետության հանդեպ ոչ մի պարտքեր ունեցած չլներ, ինքը պետք է տղամարդ լներ, ինքը պետք է բանակում ծառայած վերջացրած լներ, ինքը պետք է ինչ-որ գործի տերը լներ։ Ու ինքը իր տնօրենության տակ ուներ 4 հատ օխլոս։ Այդ օխլոսի համար ինքը պատասխանատու էր, այդ օխլոսի վարքագծի դրսևորման, դաստիարակության եւ այլնի համար ինքը պատասխանատու էր։ Այդ է դեմոկրատիան։ Որտեւ եթե դու այդ օխլոսին կտրում ես իր պետությունից, դու իրան չես տալիս ինքնություն, դու իրան չես դաստիարակում, դու իրան չես աշխատում, դու իր մակարդակը չես ուզում բարձրացնես։ Ինքը քանդում է պետությունը, որտեղ ինքը չգիտի ինչ բան է այդ պետությունը, ինքը թքած ունի։ Իրան պետք ասում է շեֆ ջան, իմ խալադիլնիկը կալբաս դիր, իմ գլխի վերևը կռիչ դիր, չգիտեմ, ես քո հետ եմ։ Ու ես տեսա այդ ժողովրդի ընտրությունը 2.5 տարի առաջվա։ Անեց մի նիդազրելի բաներ է գալի ասում, անեց մի պովոդ է գտնում, յանım նեղացա գնացի, կիզնից նեղացար, ինչ ես գտնելու։ Տուպոյ բարից է նեղացել, տո լավ եմ արել, ասում է ռուսերեն գրել եք, հեսա սաղ աշխարը կտենա, սաղ աշխարը ամեն օր տենում է, ոնց է, կրիցինացել ես ազգը, 2 տարի արա քո վարչապետը կանգնել է ԵԽԽՎ-ում հետևն է քորե, քո վարչապետի կնիկը նստել է մակում, հեռախոսը բացել է, հոնքերն է դզել, քո վարչապետը նստել է Ֆրանսիայի համայնքի հետ շիզիկի հայացքով պատարակաղով փորփրել է հացը, ասել է եփ ենք հաց ուտում, չեմ կարում հարցերի պատասխանեմ։ Ինքը շիզիկ է, ինքը տաբլետկա է խմում, ու սաղ Ֆրանսիան հետ տեսել է, ինքը դեբիլ է, իր այդ ոչ մեկ չի ուզում խոսա, դու ասում ես նոր իմ էջ ինչ-որ մեկը ռուսերեն կարդալու է, մտածի, որ մեր ազգը տուպոյ է, հələ չգիտեք ինչ իմա որ տուպոյ է։ Ինքը տենում է քո ղեկավարությունը 5 միլիարդով քո երկիրը ծախեց, Արցախը ծախել է, ինքը ինձ պետք է իմանա, որ դու տուպոյ ես, արա։ Եթե ես քեզ սեպտեմբերի 26-ին ասում եմ հորս սարև ուշացել ենք, հելեք հանրակրվե հավաքել եք, արեք, ես 99 տարեք պատերազմը սկսի, սա գերագույն գլխավոր հրաման չլինի։ Չլինի սա պատասխանատու պատերազմի համար։ Էլի ես եմ եղավոր, որ տենց էի ասում։ Հիմա ճիշտ է ասում, թե սխալ էի ասում։ Ով էր ճիշտ։ Ես դեմոս եմ, ես պատասխանատու եմ ցանկացած օխլոսի համար, եթե ես այդ ամեն իրավաբանական ու չգիտեմ ինչ տվյալների տիրապետում եմ, ու ես ասում եմ այս բանը, ես ասում եմ, թե ուզում եմ այդ մարդը չմեռնի, այդ մարդը ու երեխան չմեռնի, այդ մարդը տնից չզրկվի, իմ եկեղեցին դուրքի ոտի տակ չընկնի, արա։ Բա տենց պետք է լինի, բա գնամ ինչ անեմ, ասեմ Վարդուս ջան, ինչ ես ուզում, խալադիլնիկից մեկ 3 պալշկա կալբաս, ասում եմ կուզես 3 պալշկա կալբաս ունենաս, բայց վրան թուրքեր են գրածել, նի ասի հա։ Ուրեմն ես իր կարծիքին պետք է հետևեմ, արա։ Մենք ապուշ բաներ եք գրում, մենք ապուշ բաներ եք ասում։ Այսօր կոնկրետ ձեզ ասել են, գալու են մտնեն Երևան։ Ու իրանք թքած ունեն Զախարովան ինչ կասի։ Ու Պուտինին իրանց տորմոս չի տալու, որտեղ չունի ինքը միջազգային այդ իրավասությունը։ Ու այն իրավասությունները, որ կան, քո այսպես կոչված պետությունը պետք է խոդի տա։ Այսինքն դու պետք է ունենաս արտգործ նախարար, պաշտպանության նախարար, գեշտաբի պետ, վարչապետ, նախագահ, ռուսը քեզ ասել է, կարգիր, համակարգիր, պետության, փրկության, ճգնաժամային փրկության կոմիտե, հայրենիքի փրկության կոմիտե, դուք սաղ ընդդիմությամբ, այդ պարլամենտական ու ոչ պարլամենտական, ընկել եք հորս արև, այս երկրից ձեզ նայեք, այս երկիրը 6 ամիս է, պատերազմը իրանից հեռու է պահում, Այս երկրի արտգործ նախարարը ոչ մի շպագած ժպիտ ոչ մեկի չի տվել։ Այնքան էր թռնում, այնքան էր էսկոմենկոմ գնում, սաղ հետ խոսում, սաղի զալ է տանում էր, ասում էր մի հատ երկրից է տես ինչ բանը չլինի։
ու ազգը միասնական է, կարմիր գծեր կան, որոնք չեն անցնում։ Եթե պատերազմական ժամանակ է, դու պետք է այդ պատերազմական ժամանակին ճիշտ կառարել իմացող մարդու բերես դնես իշխանության, ումից դուշմանը վախում է տակն անում, դրան պետք է դնես։ Ոչ թե մի հատ էլ էքսպերիմենտ անես, մի հատ էլ թազաձվից դուս եկած գա, մի հատ էլ չգիտեմ ինչ գա, ու սաղ իրար մեջ գցեն բռնեն։ Ու սաղ իրան շահով զբաղվեն, իրան գիտեն, որ եթե պետությունը ջնջվեց քարտեզից, իրանք շահ պրինցիպ չեն կարողանալու հետամուտ լինել որևէ կերպ, դառնալու են գաղթական ու երկիրը ջնջվի երկերեսից։ Ինչ մի դժվար բան կա հասկանալու հետ, ինչ մի իրանք դժվար գեոքաղաքական, եսի մինչեր չեն հասկա, ինչի չեն հասկանում։ Ես չեմ ուզում թուրքը մտնի Երևան, Երևանում չեմ ուզում Վարդուշտյան տոլմա փաթթելուց թուրքը իրան գյուլի։ Բեսպիլոտնիկը գա խփի իր դիվանի վրա քնած Վալոդին։ Վատ բան եմ ուզում արա։ Ու չէ, Պուտինի տղեկի պարտադրի իր զինվորների պարտավորվածությունը չի, գա Վարդուշի բրգետի պարտավորվածությունն է, ես եմ պետությունը։ Եվ որ դու չունես արտգործ նախարար չունես պնը, չունես եսի նախագահի level-ով գիտեն, Արմեն Սարգսյանի մակարդակով իրանք սաղ գիտեն, այդ բանել ազգային ժողովի անասուններն հետը, որ աշխարհը իրանց վրա թքած ունի, իրանց հիմա պրոստը օգտագործում են, իտալացի գալի օգտագործում գնում են, ֆրանսիացի գալի օգտագործում գնում են, ռուսը գալի օգտագործում գնում է, որտեվ տրյապկա են, անասուն են, ամեն մեկը իրան շահի համար, իրանց ոզ ձեռ է տալի, չկա հայկական գերական շահ, Գերակաշահ գնաց, չկա։ Դուք ես արտգործ նախարարի վերջի ելույթը նայել եք։ Արմեն Սարգսյան, դու այդ որը տենց քո նախաձեռնությամբ կանչում ես քո մոտ, խնդրում ես հանդիպես Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի հետ։ 2 տարի ինչով էր զբաղված։ Այդ դատավարությունը Ռոբերտ Քոչարյանի դեմ, դու կարար 100 ձև փոխեիր։ Այդ աննասունությունները Սերժ Սարգսյանի դեմ ու ապրիլյանից հետո ձեռք բերված դիվանագիտական հսկայական առավելությունները, որ փոզմի շարեցին, արա, չեն կարա փրկել, հիմա ես հիշել, որտեվ հիմա Քո կաշվի համար ես մտածում եք այդ չեք տենալու ու դու պետք է համերաշխության ես իմ ինչ ստեղծես, ինչ համերաշխություն։ Դու լեգիտիմ չես, դու կապիտուլյան իշխանության ներկայացուցիչ ես։ Դու իմ թշնամի երկրի ղեկավարի հայտարարություններին մի հատ պատասխանած չկաս։ Դու ինչ ժամանակ ունես, ինչ որ մեկի հետ հանդիպես։ Ֆրա Էրդողանի պատասխան տուր, կոկոլը չի թողում, դե կոկոլի կնիկը։ Ինչից ես դու ավելի շատ ծնկներդ ինչից է, չոքերդ ինչից է թուլանում։ Հա, թե ուզում ես Մարուկյան կամ Գրողուսև Ցավուկյան բերես սարքես կամ մի հատ անգլիացի լարդ բերեք փաթեք մեր բզներին, արա։ Հո դու կաննասուն չեք։ Բա տուպիզմը բա ինչա։ Ինքնասպանվող մարդու այսինքն հոգեբանական կրիզիս է, ես որ նայում եմ Հայաստանին։ Նույն իրավիճակն է, տոպ-տոչնի նույն եւ դեռ ավելի վատ Կիպրոս Հունաստանում եւ Արցախ Հայաստանում։ Նույնն է։ Մեկը չասի ձենը տակտեղից է գալի, ձենը չկա այդ տակտեղը։ Այն տնտեսական ճգնաժամը, այն պրեսինգը, որ ես երկրի վրա է, ձեր վրա ալներ դուք սատկելու եք բանալիները տայիք ու հանձնվեք ու հաջորդ օրը թուրքերեն խոսայիք։ Հերիքա ձեզ սարքեք ող, փսուկ, օй, սաղ ուզում են մեզ ես իմ ինչ։ Իսկ դու ինչով ես զբաղված։ Նա փրչոտ անասուն, կոնկրետ, իրա բլոգերական ֆեյքային չգիտեմ ինչերին, լարում ա քո եկեղեցու դեմ, Այն իրավաբանական անձնա քո եկեղեցին, որը Արևմտյան Հայաստանի պահանջատիրության առաջին դեսպանն է, իրանք են գնալու ասեն ես հողնիմն է։ Քո աննասունի կնիկը, որ սաղ ծախել է, Շուշին տվել է Թուրքին, ինքը այսօր հենց այդ էշությունները անում է։ Դու գնում ես ամանորի շոփինգի, դու չես գնում ցույցի։ Ես քեզ չասեմ, դու տուպո ես, դու ինքնասպանվող չազգ ես դու օխլոս ես, արա։ Որտև իր արժեքներից հրաժարվող դեմոսը, այդ ոնց որ փողոցում քայլող քաղաքացին է, որը հանգարց ասում է, ինձ դժվար է այս պալտոն հագնելը, հանում պալտոն գցում է, ինձ դժվար է այս հագուստը հագնելը, հանում այդ հագուստը գցում է, այսինքն պալտո ասեմ սահմանադրություն, հագուստ ասեմ օրենսդրություն, հա, մատանի, մուտանի, չգիտեմ ինչ, սա հանում գցում է, ինձ պետք չի տնտեսության մասին չեմ ուզում մտածեմ, սոցիալական խնդիրների մասին չեմ, ու տենց քայլելով մանրից տգլորանում ես։ Ուսած տգլոր փողոցում քայլում ես։ Ինչ է քո այդ պատահելու։
Ախլոսանում ես, քեզ քո պաշտպանությունը, պետք չի քո սահմանը, պետք չի Նիկոլը չլնի ով լնի, թե չգիտեմ Նիկոլի հետ համաձայն չեմ, բայց չգիտեմ այն մեկի հետ համաձայն, ինչի հետ համաձայն չես, որ 2.5 տարի կոնկրետ շիզիկի ու թալանչիների բերը դարձրել ես իշխանություն, ատա այս թալան, որ սրանք են արել ոչ մեկ չի արել, երբևէ, ու դու ինչի մասին ես մտածում, կամ ընդդիմության մեջ, այդ որ ցելա եք գցում, հալա մուլա պաղկվոցի եք իրար հետ խաղում, ինչի վրա այդ հույսներ եք դրել, Թուրքը գալիս է, թուրքը չգա, Իսրայելը գալիս է Իրանի դեմ, ու պալուբոմը թուրքը էլի գալիս է, թուրքը գիտի ինքը ինչի է քեզ Էնվերի մասին հիշացնում, ինքը քեզ ասում է, ես Էնվերի սպանության համար քեզնից եկել եմ ռևանշ վերցնեմ, եկել եմ քեզ սպանեմ վերջնական, անեմ ինչ որ Էնվերին չհաջողվեց վերջացնել, Անել են ինչ որ Թանսուչիլերը 93 թվին նամյոկ էր արել, որ մնացած Հայաստանը ձեր սաղի կոլեկտիվ գերեզմանոցն է։ Արա այդ իրանք են այդ ասում, հասկանում եք, ինքը քո այդ առևտուր չի անելու Վարդուշ ու Վալոդ։ Ու Վարդուշ ու Վալոդին արխայնացնող Յանամթե ընդդիմություն չի անելու քո այդ առևտուր։ Սպայկայի հետ չի անելու առևտուր, Լվիկի հետ չի անելու առևտուր, որտեվ դու բիդլո ես Լվիկ, հասկանում ես, դու դաժե թուրքական ստանդարտով իր օխլոսից ներքև ընկած բիդլո ես, դու անասուն ես, դու դավաճան ես։ Դու պատերազմի վաղ Թուրքիա այդ բիզնես արած, դավաճան ես, դու աննամուս կենթանի ես։ Ձեր տեսակը բոլոր պատերազմներում թշնամական կողմը օգտագործում է, հետո առաջինը, հետո ձեր ձեռով ոչնչացնում է ձեր հայրենակիցներին, հետո քեզ է, հա? Վերջին թաղողը դու ես ելնելու, արա։ Ձեր մեջ ազգ չկա, հայրենիք չկա, հավատք չկա, բանակ չկա, ինչ չկա ձեր մեջ։ Այս սաղ չկա, չէ, ուրեմն դու տուպո ես, դու ազգ չես։ Ազգը չի կարա գնա նոր տարվա շոփինգ անի, երբ որ իր մուլտիմիլիարդանոց զինատեսակները կողքի երկրի մայրաքաղաքում պարադի հանած ցույց են տալի։ Չի կարա, էդի ազգ չի։ Ամեն հավայի հայվան չի կարա ազգ իրան կոչի։ Իսկ նախնիների արածը, այն նախնիները, որ ազգ են, ձեզ մի վերագրեք, որտև դուք իրանց արած, իրանց ձեզ փոխանցածը չեք կարում պահպանեք։ Որտև դու չազգ ես, ու չես կարա իրանով ծածկվես, քո տգլորությունը իրա գործով չես կարա, որտև այդ մարդը իրա գործը արել, գնացել է պատմության էջում իր հետքը թողնելով, ինքը ուզեցել է, որ դու այդ հետքը ուսումնասիրես, ու դառնաս իրանից ավելի լավ, ապրեք երեխեք, բայց մեր պես չապրեք, ավելի լավը անես, ավելի առաջ տաս Հայաստանի բալկոնները, ոնց ես քո բալկոնը առաջ տալի, հարևաններիդ գլխին դնում, պատը տես 2 սանտիմետր են կոնտանում, ես ինչ չգիտեմ, Բաղչետեսյան սենց այս ձևի գնում, ես քոնը չի սաղ վերցնում, բան չի Թուրքի հետ այդ բանը չես անում, ինչի մինչև քուրգետ չես ուզում իջնես, ինչի չես ուզում Արաքսից են կոմասնես ու մի հատ է քոնը սարքես, որտև ազգ չես, ու մի հատ է վիրավորվում են, ու մի հատ է գիտես Հունաստանում պատերազմ է գալու, ես որ գիտեի դուք որտեղ եք, բայց խեմ լայվ անում 2.5 տարի է, ինչի համար եմ անում, որ այդ պատերազմը խոցում է կոնկրետ միջերկրականը, Սև ծովը, Կասպից ծովը, գնում է կենտրոնական Ասիա, խոցում է Չինաստանը, մերը ասելով, դժվար է հասկանալը, մեջը շահ չկա, չէ բայց, ես դες փող չեմ տալիս, որ իմ հետևից գաք, ես չեմ ասում կախարդական փայտիկ ունեմ, հեսա ես կդառնամ ձեր չգիտեմ ինչ է փրկիչը, դուք սաղդ կապրեք չաղ ու բախտավոր, ինչ էլ որ չհաջողվի կասեմ ես էր մեղավոր, ու դուք սաղդ օքեյ եք, աղքատությունը ձեր գլխում է, յոնջա տվեք ձեր ոչխարներին, չգիտեմ ինչ ապուշություններով զբաղեցնեմ, հատող 5000-ը ձեր տղեկից գնան մեռնեն։ Որտև այդ հայ ազգի լիդեր չի ասի, տենց բան թուրքը կասի, տենց բան թուրք լիդերը կասի։ Ու դրա համար կկվի պատմությունը, որ գրել է Հովհաննես Թումանյանը, մենակ մեր ազգի վրով է, կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձակ ունես, դու Արցախը տվել ես, հիմի Հայաստանն ես տալու, մի հատ էլի վրա մունատ ես գալի։ Ես էլ եմ պահակն եմ, որ պետք է գամ այդ աննասունին գյուլ եմ, դու պահակին ասում ես հերս դու չես թողում, որ դուշմանը ինձ մոտենա, ոնց թե, ես ուզում եմ իր այդ բարի դրացիական հարաբերություն, ահա շաս։ Որտև քեզ թվում է Վրաստանում օքեյ են վրացիքի հետ, ու այդ նույնը քո հետ ալնելու, իրենք վրացիքից տարածքային պահանջ չունեն։ Ուկրաինացիքին օգտագործում են, որ ղրիմը վերցնեն, բայց թուրքական են սարքելու ղրիմը։ Էդի խախլյանցկի չուզողությունը, խախոլի մամաներ լացացնելու են վերջում։
Ոնց որ Հիտլերն է լացացրել այդ Բանդերա Մանդերայի մամաները, եւ որ իրանք սաղ սլավոնական մյուս ազգերին դրեցին դավաճանեցին, սաղին իրանք էին տանջում, չգիտեմ ինչ անում, հետո ասացին դե ձերպես դավաճանները մեզ պետք չեն, մի անգամ դավաճանացա, էլի կդավաճանի, այս անգամ ինձ կդավաճանի։ Ու դրեց սատկացրեց դատավարությամբ դատով, ասես դու աննասունի ծնունդ ես, բան, սս բաներ արեց։ Որտեվ իրան խրիմներ պետք, իրան Ուկրաինան, իրան պետք է ինչ-որ անասունի, ինչ-որ տենց useful idiot օգտագործի, վերցնի այդ հողը, հետո այդ անասունի թաղի, վերջինը այդ անասունին է թաղելու։ Ու դուք ինչ-որ տենց վիրավորվելու ժամանակ ունեք, նեղանալու, կամ ինձ եք նախազգուշացնում Հունաստանի մասին, թող գա թուրքը։ Ես գիտեմ, որ հույն իշխանությունը ինձ мясорубка չի ուղարկելու։ Ինձ չի ասելու, որ գիտես ինչ կա, մի ժամից պետք է դուրս գաս այս տնից, որովհետև ես գիշերը խմած եմ եղել։ 5 միլիարդի դիմաց համաձայնվել եմ Թուրքի հետ, ու այն տարածքը, որտեղ քո տունն է, ես ծախել եմ Թուրքին։ Մի ժամից պետք է թողես գնաս, ես գիտեմ, որ հույնը այդ չի անի, հասկանում եք։ Դե համար Հունաստանում թող 10 պաշկա թուրքական բանակ գա։ Ես իմ թիկունքին հետ չեմ նայի, դավաճան չեմ փնտրի։ Դուք հասկանում եք այն մարազմի աստիճանը, որը այսօրվա Հայաստանն է։ Դուք ձեզ աչոտ տալիս եք այդ մարազմի համար։ Որ какой-нибудь անդոն կարականգնի ամբյոնում ու ասի, որ դուք սաղդ բարոյահոգեբանորեն կոդրված եք։ Ու դուք գնաք ամանորի գնումներ անելու լվիկ աննասունի խանութներից։ Դուք կոդրված չեք, դուք են գլխեն կոդրված եք։ Մի ազգ չհամարես քեզ արա։ Ազգի կողքը չկանգնես արա։ Գերեվարված տղեկ, սահմանը Սյունիքի Ադրբեջանի միջև զատելիս, ադրբեջանցի զորքի հետ բանակցություն վարող Սյունիքցի գյուղապետներ։ Իշեր սենց աննասուն լակոտների չոր գյուղերից քաղաքներից, որ 3-4 հոգով յանում ցույց են անում, խիմեր ավականին կամ համայնքի ղեկավարը ասես Նիկոլ հրաժարական թուր։ Մենք Նիկոլի կողքն ենք։ Չէ, դու Նիկոլի տրուսիկն ես, կողքը չես, ներքևն ես, տակն ես, իր տակացուն ես, կոշիկի պադոշն ես, ու ոչ թե քո ուղեղում աղքատություն։ Այլ դու ամբողջովին հայ ազգի ոգու, թալանչի ոչի լաննասունն ես։ Դու հոգի գողացած աննասուն ես։ Դու հայ ազգից գողացել ես հարստություն ուժ ու կորող ու նստել ես վրա, որտեվ չուզող աննասուն ես, դու ուղեղը չես ուզում աշխատած, իմանաս ես ինչ է նշանակում այս իմաստությունը։ Դու թուրք ես պաշտպանում։ Դու Սպիտակ քաղաքում, Ապարանք քաղաքում, Գյումրիում, չգիտեմ այլ մյուս տեղը, որ հելել ես այդպես գեղցի, գյուղացի չէ։ Գյուղացին հողը գիտի ինչ հայրենիքը գեղցի։ Այսօր տեսել եմ մեկին այդպես նկարը բանը։ Դու թուրք ես։ Ու թուրքը ինքը ազգ չի, դու հայ չես արա, դու չփորձով ես իմ կողքը կանգնես, ասես յանեմ, թե դու ժողովուրդ ես ու դու տուպոյ չես, դու ես իմ ժողովուրդը, դու տուպոյ հայվան ես, դու աննասուն ես արա, դու չես կարա Նիկոլի կողքը կանգնես ու ասես դու հայ ժողովուրդ ես, դու հող ծախած, խուճուճ աննասունի հարճ ես, ձեզ սաղիցը, այդ կնիկը, այդ սատանի կծած աննասունը, որ 5000 տղուկյանք զոհաբերել է, ընգել է երեխու խաղալիքով ուզում է պիարվի աննասունը, այդ դրա հարեմի ապրանքներ եք, դուք եվնուխներ եք սաղդ, սաղդ սպասեր կուղ անձնակազմ եք, դուք հայ չեք արա, նեղանում եք, նեղացեք, գնացեք մտեք խուճուճի փեշի տակ լացեք, այդ փեշերով սրբեք ձեր արցունքները, Էդի հայար, էդի հայ տղամարդու պատկերա, քեզ խափեն, քո ամբողջ ազգին տանեն մատաղանեն ցեղասպանեն, հիմա էլ ասեմ որ հատվածներով ոնց են գալու ձեզ սպանեն։ Այս նույն մարշրուտ էս եզի հայվան այսօր որ Պարադին ասել է Ալիևը, ինքը ուղիղ 1.5 տարի է, այդ կոկոլի հիշում եք, որ թրջված մկան պես էս Դավոսում հելա վերենգավաթորին այսպես ինգացած թլված աննասունը։ Պատասխան պահանջող հայացք չուներ այդ օրը, կոկոլ, այդ օրը կոդրված էր, բարոյա հոգեբանորեն կոդրված աննասունի հայացք, էշի հայացք, էշու գլուխ, դու այդ օրը ինչ ծախեցի, դրանից հետո գիտես քանի անգամ Ալիևը ասել, Սյունիքը, Զանգեզուրը, Գեղարքունիք, Սևանալիճ, Երևան, այդ սաղ Իրանն է, գիտես քանի անգամ ասել,
Ժողովրդին որ տուպո եմ ասում ու դուք նեղանում եք, այդ նեղացողները գիտեք քանի անգամ այդ տենց խոսքերին ձեր կոկոլի գլխի նախագահ կանգնած Արմեն Սարգսյանը, դեն Զորաբը Մնացականյանը, ձեր Դավիթը Տոնը, գիտեք քանի անգամ չի պատասխանել այդ ամեն ինչին։ Գիտեք այդ ամեն ինչի աբսուրդը տեսնող ընդդիմությունը քանի անգամ չի հավաքել հանրակրվե։ Այն դեպքերում, երբ որ ուրիշ ազգերենի տոշտող հանրակրվե են հավաքում, իրանք մտնում են ազգային ժողով ու ասում են հիմա ինչքան մանր կճղակավոր խոշոր եղջերավոր, մի հատ հələ սիրուս տեյզ ռադեղակ։ Չի արել քո ընդդիմությունը տենց բան։ Դու իսկ մի ասա դու ազգ ես արա։ Ազգ լնելու համար պետք է ազգ լնես։ Մարդը ձեր քյարի հետևից ընկած, դիշովկա խաղերով, ձեզ ինչ թվում ասես բան, էլի տենց ինտրիգանտ, վիլիկի ինտրիգանտ բան, տենց վիլիկի կոմբինատորի, ու դրսից չի երևալու դուք ինչով եք զբաղվում, հոգնածնում է այդ ամեն ինչը։ Այդ մանկամտություն չի, այդ արդեն է որ սենց ոնց որ ազգը ծերացած լինի, եկել հասել է ինչ որ սենց տարիքի ու իր մոտ սենց ինչ մանկական պրետենզիաներ բաներ է, էլի գարշոկս բերեք, չգիտեմ ճաշս բերեք, ճաշի մեջ չգիտեմ խոշոր չգիտեմ ինչ չլինի, հա ձեռները դողալով, դու բոդր պտիլնես, չէ՞, պտիլը մի հատ քեզ թափ տաս, էլի մի հատ հələ մի րոպե։ Էս ու էս Ալիև, էս ու Էրդողանի հետ սենց է խոսում, էս ու շունն է։ Ոնց թե Իրանի դեմ պատերազմ։ Մի րոպե, եթե ես Արցախի Իրանի միջև սահմանը սենց փակ պահեմ Նախիջևանի վրա, ես բանալները փակեմ, ասեմ ոչ մի պոեզի գիծ Բաքու Անկարարա։ Այդ նշանակում է Իրանի վրա չի կարում խաղա Իսրայելը, ու եթե տենց է ես կարամ Իսրայելի վրա խաղամ, ասեմ հələ մի հատ ցեղասպանությունս, հələ մի հատ ճանաչի, ոչ բանաձևով, այլ օրենսդրական կարգով, հələ մի հատ Թուրքի հետ ոչ մի Արիշ Վերիշ Էսյանեյան, հələ մի հատ Արևմտյան Հայաստան ասա, որ իմն է, հələ մի հատ դու էլ Ամերիկա, հələ մի հատ սենց Այդ չեք ասի, չեք կարել, ինչ ազգի մասին է գնում խոսքը, հա, այն առևտրական չարչի, այն որ այդ պոեզի գծից յանում թե ապրանքը առնելու ծախի, գնա Անտալիա, ծովափլողա, իրան լավ զգա, այդ Լոզանի համաձայնագիրը, որ Թուրքիան ուզում է վերանայի, որտեղ ինքը ասում է, որ հայկական հարցը այդ ֆալշիվի բանը, արհեստականորեն ստեղծված, ու Հայաստան որպես այդպեսին չկա, տենց իրանց գրքերում չկա Հայաստան, չկա Ուրարտու, չկան Արշակունիների բագրում, դուք չկաք։ Ինքը 2023 թիվին չէ, ուզում որ դու չլնես։ Չլնես, դու երեխա լեզու ընտանի, ոչ մի բան չունի, դու չլնես, ինքը ուզում է որ դու չլինես։ Հիմա դու սրանից ավել ինչ ես ուզում։ Որպեսի ընդվզես, ցասումը ցույց տաս, որպեսի վատը զգաս, որ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը, արտգործնախարարը չէ, հայկական ծագման միանում թե, այլ էս աղջիկը, ինչու պատասխան տվեց, հետո այդ պատասխանը Թուրքիի համար ոչ մի բան է, ինչ պետք է անի Թուրքին։ Դրանով ես փոփվում, մինչև նոր տարի ձգեցիր կյանքդ։ Ասենք թե Ամերիկան է, ու ոնց որ գեներալ Սուլեյմանին ոչնչացրեց 2020-ի հունվարի 3-ին, այտենց 2021-ի հունվարի 3-ին որոշեց գմփցնի Իրանը։ Ու սկսվում է այդ ամեն ինչը։ Ու դու իշխանություն չես փոխել, որովհետև դե դեմը նոր տարի է, դե հիմա ինչ անենք։ Դե լավ է ընդդիմությունը գնանք ցույցի, ընդդիմության մեջ էլ դե լավ է, ախպեր ես ելնեմ իր համար ցույց անեմ, ինքը գա իշխանության, խի ախպեր։ Հենաս կսպասեմ մի քիչ ստե ներքևները, բաները, մի անգամից ինձ ես բաներով ես զբաղված եղել, գալիս է այդ մեծ զուլումը։ Ու ես աննասունի իշխանությանն է, այս աննասնագոմ, այս աննասնաֆերմիս, աննասունների հավաքածուն իշխանությանն է։ Ու մեկ մեղադրելու, ով է մեղավոր։ Զախարովանա մեղավոր, Լավրովնա, ով է մեղավոր։ Ով է անդե որ պետք է ազգ լներ ու ազգ չէր հանկարծ։ Ով է մեղավոր, սիրում եք, չէ՞ մեղավորներ փնտրեք։ Նեղանալ եք սիրում, բազես նեղացաք, իրանց ասեցիք վայ աման, խես ասում որ տուպո են, տուպոյություն է սա։ Այսօր ունես 15000 հաշմանդամներ, դու այսօր ունես ամբողջովին թալանված պաշտպանության նախարարություն, որի գլուխը էլա թռելա Վիեննա չոլերը, ոչ խոսում է ոչ բան, ու դու քեզ դրա է, no problem։ Դու ունես գործարքներ անող ռազմական ուրեմն սպառազինության, որը թռած կտցրած աննասունա պատրոն դավո մաֆիոս կենթանի է, ստոր կենթաներից օրինակ Իսրայելը ունի, Կոլումբիայում ունի, Լաոսում ունի, Հնդկաստանում ունի,
Սա Լատինական Ամերիկայում ունի, բայց իրանք ինչ ձև կանում են, այդ սա պետք է Իսրայելին մենակ օգուտ բերի, դա փչացածնեք մեկը բերեց, իրանք փչացնեն արա, իրանք կսատկացնեն արա, երեխեքին է կսատկացնեն, կնգանը կսատկացնեն, 7 պորտել ինքը սերունդ չպետք է ունենա։ Այսինքն կեղտոտ ես կեղտոտ տեղից ավտանեմ, բայց հանուն հայրենիքի պալուբոմու։ Ու դու օքեյ ես դրա հետ։ Դու օքեյ ես, որ թուրքը գալու է, ու այս աննասուն հəl իշխանության, օքեյ դու մտածում ես Պուտինը գալու է քեզ օգնի։ Հետո դու մունատ ես գալու Պուտինի վրա, ասես սա սարկած խաղն է։ Դու գիտեիր, որ եթե սենց լինի, ես մեկը գնալու եմ նոր տարվա առևտուր անեմ, նոր տարի նշեմ բան։ Հետո թուրքը գալու են ուխտա դրժորեն մեջքիս հետևից թակուն գայից Իսպանի, Վարդուշի կյանքը սենց արևը խավարասն էսյանեյան։ Վարդուշի գիտի, Վարդուշի ջոգող կնի գիտի, որ տենց Պուտինը տես բաներ է անում։ Պուտինը նստած դավադրություն է հյուսում ընդեմ Վարդուշի, որ հետո գասի Վարդուշի ապրաչեքը Российская Федерация на тебе, это российский паспорт։ Հետո տես մրթալով փնթալով իր հին ազգության իր հին քրիստոնյա արժեքների մասին Վարդուշյան, առանց ռուսերեն իմացության, բայց ռուսական պասպորտը ձեռին գնալու արծերության նպաստանա ռուսական կառավարությունից։ Ստանալուց է թքելու է այդ ռուս իրան կենսաթոշակ տվող երեսին ասի, դու գիտես մենք ինչ ազգ ենք եղել արա։ Դու գիտես մենք նպաստի հույսին ենք մնացել արա, մենք կարարատ ենք ունեցել արա բան, տենց ասելով, տենց հավայի գնալու է մեռնի մի օր։ Էդի ազգա Դրան եք սպասում, ռուսին եք սպասում, ինքը պարտավորված է ձեզ փրկի, ով է պարտավորացնողը, ինչ համաձայնությունների, ինչ օրենսդրական ակտերի հիման վրա, ով է դա անողը, ինքը չի ուզում խոսա ոչ մեկի հետ ձեր երկրից, ինչ եք ուզում անեք, փրկության կոմիտե չեք ուզում, սենց ուզում եք շարունակեք ապրեք, մտածելով թուրքը չի գալու կամ մարտին կգա կամ չգիտեմ ինչին կգա, հելևու է, հունվարին եկավ, եկել է, մեդիա պլատվորմը ստեղծել է, խոսքի մտածում է 2 շաբաթից գա խփի։ Ինչ եք անելու։ Ռուսական զորքն է, հետը կռիվ կանի, քեզ է թողելու հետո իր ազատագրած տարածքի բանալիները որպես սուվերեն պետություն, խի։ Դու երբ ես քեզ այս 2.5 տարվա մեջ սուվերեն պետություն ու ճիշտ ռազմավարական դաշնակից պահել։ Not one single day, տենց որ չկա։ Ու դու մինչև մա իշխանության մնալով կոնկրետ փչացնում ես Իրանի Ռուսաստանի հարաբերությունները, որտեվ դու Ամերիկա, Բրիտանիա, Թուրքիա, Իսրայելն դրածո ես։ Որի դեմ Ռուսաստան, Չինաստան, Իրան հեսա բազարների մեջ են ընկնելու։ Ինչի պետք է քո հետ հաշվի նստեն, դու ով ես։ Ինչա քո չափը, ինչի պետք է քո հետ հաշվի նստի։ Այսինքն խնդրեմը, որ դեմոս կոչված ընդդիմությունը նախ ինքը այդքան իր ներսում կազմակերպված չի, ինքը չի կարողանում իրականացնի պահի դրությունից թելադրվող ճիշտ ընտրությունը, դուք Ցիպրոսից ավելի լավ տղա չեք, սաղիդ, որ իրար հետ գումարեն, ես դες գովում եմ, հարգում եմ, բայց դուք Ցիպրոսի չափ հաստատ չկաք։ Ու Ցիպրոսը ստեղի կուսակցությունների մեջ սլաբը իզվինոն է այս պահի դրությամբ։ Ինքը հասկացավ, որ ինքը եթե սենց շարունակի, իրանք երկիրը տանուլ են տալու թուրքերին։ Ու ինքը տարավ, խոսքի զգալով, որ պատերազմից 5 պակաս, ասենք եթե Նիկոլը ըլներ նորմալ կերպար, էլ ոչ թե անասունը, ինքը կհայտարարեր դեռևս Տավուշյան դեպքերից 2 շաբաթ առաջ արտահերտ ընտրություններ, հանուն հայրենիքի, որտեղ կգային պահպանողականներ իշխանության, ինքը ոչ մի մուծիտ կրուծիտ չեր անի, որ ինքը կոալիցիա կազմի մենա իշխանության, չեր անի։ Այդ տղեն Ցիպրասը Հունաստանում այդ է արել։ Ինքը ճիշտ պահին, երբ որ զգացել է արդեն այնտեղ պատերազմական պլանները ճիշտ են, կոնկրետ քարտեզները գրված է, ոնց է թուրքը գալու հարձակվի, Հայաստանին էլ կա, կստացի, հույնեն էլ տվել են, որ իմանանք։ Ինքը ցրեց պարլամենտը։ Ինքը ընդունեց, որ այն ուժը ում ինքը ամենաշատը չի սիրել այս կոմենկով, բայց որ դուք նախկին եք ասում եք 30 տարվա պատմության, Հունաստանի նախկինը խոսքի մի դարի պատմություն ունեցող ընտանիքը 3-րդ սերունդ։ Ասենք ընդդիմության մեջ մարդիկ կաք, որ ձեր կարծիքով Արցախցի դյադերը յանեմ թե նախկին են։ Դուք օպորտունիստ եք, ու այդ օպորտունիստը որոշակի հոտ ունի, երբ որ դուք այդ օպորտունիզմը դաժե փորձում եք ծածկեք, այդ ոնց որ Նիկոլի Պապու արտակնոցն է, բայց դուրը փակ, բայց այն անցքերը ռեմոնտ չեղած դուրը բանը, այդ հոտը գալիս է, ու ձեր վրա էլ է կպնում, ու տենց ասոցիացիաներ եք ստեղծում, ինչին մամա շատ ցավալի է, որտեվ ես ուզում եմ, որ դուք տենց լավ կետ հասնեք էլի։
ու դուք այդ վագորին եք թռի, հատում նախքին ժողովուրդ, չէ, դուք դեմոսը եք, որը առաջին ձեր պատասխանատվությունը որպես ընդդիմություն նույնն է ոնց որ իշխանությանը։ Ամեն կերպ ֆիզիկական բնաջնջումից այսօրվա մեր հայ ժողովրդին փրկելը։ Դա ենթադրում է, որ դուք Ցիպրասի պես քայլի պետքա դիմեք։ Դա ենթադրում է, որ դուք հավաքական ուժով պետքա ընդունեք, ով է ձեր մեջի ամենաուժեղ տղեն, ու ով կարա նստի թուրքի մաման այն բանից անի, ու որ շատ արագ ձևով դա կարա անի, ու դուք ընդունեք ձեր երկրորդական, երրորդական դերերը, որովհետև դրանք էլ են կարևոր դերեր։ Ու Հզբոլայի ծազից տղեր չլնեք։ Հզբոլան սաղ կյանք Լիբանանում ընտրել է լինի ամենակառուցողական, ամենաքննադատական ընդդիմությունը։ Ու դրանով երկիրը պահել է Իսրայելի տակ ընկնելու վտանգից, մինչև մա պահում է։ Ուզեն, չուզեն, սենց անուն կպցնեն, նենց անուն կպցնեն, no։ Լավ, ճիշտ ընդդիմություն լինելը դա շատ մեծ տաղանդ է։ Ու այն որ տեսնում եմ, որ սենց մի տեսակ եմ, որ տարական գոնքի էլի, են որ սենց ամեն մեկդ մի լեյնի մեջ տենց քայլում եք, ամեն մեկիդ վերևը մի տեր կա, փողատեր կա, կամ գաղափարատեր կա, կամ այնտեղ չգիտեմ ինչա տեր կա, ու սենց քսի են տալի, որ դուք յանում քո լինիայով մնաս, հանգած չմիանաս, հանգած այս բաները, էսյան էյան, տիպ առաջինով կհասնի, ու դուք չեք էլ տեսնում իրար։ Դուք իրար պոտենցիալը չեք էլ տեսնում, չեք էլ գնահատում, չեք ընդունում դու սա վերցրու, դու նա վերցրու, դու այս արա, դու այն արա։ Ամեն մեկը ամեն ցույցի գալուց, տոլի ցույցի փորձ չունեք կամ բան, ես թվում է մի բան արեցիք, վсё իշխանությունը քոնը պետք է լինի։ Ինչի քոնը լինի։ Դու հանուն ժողովրդի ես այդ անում, թե հանուն որ գաս իշխանության։ Հանուն ժողովրդի նշանակում է դու պետք է հասկանաս ով այն լիդերը, ով է այս պահին ճիշտ է։ Միցոտակիսը այս պահին ճիշտ է այս երկրի համար։ Իր ընտրած արտգործ նախարարը նշանակած Դանդիասը ճիշտ է այս երկրի համար։ Իր շատ խոշորված ռոժով պատերազմական ժամանակի գեներալը, որի գենշտաբի պետ են նշանակել, ճիշտ է այս պահին երկրի համար։ Իր ժոստկի խոսացող եկեղեցապետերը ճիշտ են այս պահին այս երկրի համար։ Դու պետք է իրադարձային ռեակցիաներ ունենաս, ոնց որ բոքսի ռաունդում։ Այդ պահին խփեցին, պետք է ֆրազ հարված ես։ Ճիշտ կոնֆիգուրացիայով։ Իսկ ձեր իմ այս ակցիաները որ նայում եմ, ոնց որ ռինգ հելացելնեք, վերցնում եք այդ լեշ անասունին, կորներ եք տալի, խփում եք, այդ անասունը հենային այդ լեշը պետք է փռվի գետնին, մեկ էլ ասում եք վայ մի րոպե։ Ոնց որ թե այդ լեշի խփելուց, այս մեկի ուդարը ավելի ուժեղ էր, ուրեմն եթե իրանը ավելի ուժեղ է, պետք է տեղը ձիջեսենի դառնա, հետ ես քաշվում, ասում ես դե լավ, մի հատ հետ քաշվենք, բա սենց նայենք։ Ու թողում ես, որ նա շունչ հավաքի, որ նա ինչ-որ դեսպանների հետ հանդիպի, որ նրա կնիկը ինչ-որ բան բարբաջի, կապիտուլյան հանցագործ տարին դավաճան, դու կառավարականի գրասենյակից դուրս շպրտելու փոխարեն լեգիտիմացնում ես այդ քո խաղու բաղով էլի, պետք չի։ Դուք չգիտեք ձեր մեջի ուժեղ տղեն ով է, հա? Թե ժողովուրդը, այս ժողովրդին մենակ ինքը կարա փրկի, դուք չեք կարա փրկեք, դուք այդքան չկաք։ Ежу понятно, էլի գրեչիսկому ежу, հեսա փողոցերն եմ շումիկից այդ քայլելուն, կողքի տաղը ոզնիների ընտանիք կա, վեշնիր էլ բարև են ասում։ Այ այդ ոզնին գիտի, որ դուք այդ գործի համար չկաք։ Երևում ասաղ, եթե ես եմ դա տեսնում, թուրքը տեսնում ու տեսնում է, ռուսը տեսնում ու տեսնում է, պարսիկը տեսնում ու տեսնում է, ու հավասարապես հիասթափվում է։ Ու դուք դառնում եք слабое звено всего региона։ Ու ձեզ բոլորիդ հավասարապես օգտագործում են բոլորը, որտեղ ձեր հավեսը ոչ մեկ չունի։ Որտեղ 3 միլիոնանոց ազգի գզվրտոցը մի գավաթ ջրի մեջ, որ իրանից սենց բան փոթորիկների եսի մինչերի տեղադրել։ Ոչ մեկի հետաքրքիր չէ, ես կխփեր այդ բաժակը կջարդվի կչորտվի մատիրի մեջի ջուրն էլ հետը։ Գնալ է կոծվի արա։ Ու տենց եղել է 7 դար, նորություն է պատմում։ Բա տուպիզմ չի 7 դար նույն ձևի վիճակում գտնվել ու դա չհասկանալը։ Նեսոնիզնից մի նեղացեք, գնացեք ցույցի։ Ու ընտրեք ճիշտ ձյադերի, Վազգեն Մանուկյանին է պետք հիմա ղեկավարել ազգային փրկության շարժում, որտեղ իր այդ համաձայն են բոլորը։ Ու ինքը կորոշի ով գնա ու ինչ բանակցի, որ ձեր փոխարեն ուրիշ երկրի նախարարության խոսնակը չպատասխանի ձեզ բնաջնջման սպառնացող բաներին էլի, այդ աննասուն թշնամիներին։ Անիմաստ արդեն դառնում դաժե այս մասին խոսալը։ Anyway, այս է իմ այսօրվա դեվիզը, ես ոչ մի անալիտիկա, էլ ոչ մեկի չեմ բանանելու, որովհետև ռեգիոնը եփվում է ինքը իրար կհակնի, Forbes-ը գրել է երեք, որ տենց
Արևմուտք Ռուսաստան իրար են ուզում հակնեն եւ այլն, ամեն ինչ շատ վատ է լինելու։ Եթե չհակնեն էլ դաշը, լինելու է շատ բարդ միջազգային դիվանագիտական սառը պատերազմային ծանր ճգնաժամ տնտեսական առողջապահական վեկտորների ուղեկցմամբ, ռեսուրսների, պաշարների բացակայության ուղեկցմամբ, որտեղ բիզնեսները անընդհատ պետք է գնան զողողությունների, մեծ թե փոքր կապ չունի, պրոստը փոքրները ավելի շուտ պետք է փակվեն, ու տենց։ Այս մի պատ կապելը, որպեսի պանթուրքիզմը չառաջանա, լիքը բաներ, լիքը հարցեր լուծում։ Ու տուպիզմը այդ պատը փլելը, այդ մեր չինական պատն էր։ Հիմա Չինաստանը իր չինական պատը տեսել եք, այսքան 1000 տարի փլի չի փլում, չէ՞, մի բան գիտի։ Այդ Նախիջևանը փակ պահելը, այդ էլ մեր չինական պատն էր, որ ձեր աննասունը փլում է։ Ինչքան շուտ դու զգացույցի ու ընտրեք ճիշտ ձյաձերի, այնքան շուտ կկարողանանք այդ պատը, որտեղ որ փլել է, հետ կառուցել։ Այսքանը, լավ եղեք, ձեզ մաղթում եմ whatever night, որովհետև ես whatever վիճակում եմ ապրում, ձեր ցույցեր մույցեր չգիտեմ ինչեր տեսնելով ու ձեր ամանորյա աժի ու տաժը տեսնելով։ Բարի գիշեր ձեզ։